Հարգելի ռուստայտողներ, հատուկ ապագա գյուղի խնդրանքով մասնակիցների ես պիսատ ենք մասնակցության։ Պարոն Կարապետյան, ձեզ բեմ ենք հրավիրում, երեխաները խնդրում են ձեզ հետ միասին երգել։ Հա, հեսա ես կանեմ։ Հետ երեխեք ճան, հետ։ Հարգելի հյուրեր, ով կցանկանա երեխաներից խնդրեմ միացեք մեզ։ Առանց ամանջելու եկեք, էլ ինչ տղեք են սասունցիներեն։ Ուրեմն, երևում է այս երգը այսօր իր իմաստով, որ ես մեկ-մեկ ասում եմ, եկեք մի քիչ խելագարվենք, մենակ ես եմ խելագարվելու, որովհետև սասունցիները տեղից էլ ծուռ են, էլ ուր խելագարվ, մենակ ես հասնելու եմ ձեզ։ Իրոք, ես ուզում եմ ասել հարգելիներս, որ ձեզ համար է մենք այսօր ծառայում ենք։ Իսկ մյուս երգը կլինի մեր երրորդ մասին, հետիկը երգենք։ Thank you.
սիրունից, սիրունից արի, կախարդի դույից, կախարդի։ Խելագար, խելագար, խելագար արդի, սիրունից, սիրունից, սիրունից արի, կախարդի դույից, կախարդի։ Կեցե մայիս ամիսը։